Մեր նախաձեռնությունը հետևյալումն է։ Մենք մերժում ենք ցեղասպանությունը մերժողին, այսինքն այսօրվա թրքահպատակ մեր իշխանություն իշխանավորներ կոչեցյալներին։ Նրանք առանց ամաչելու այսօր կասկածի տակ են դրել հայոց զոհերի մեր 1.5 միլիոնի, 2 միլիոն կոտորված ժողովրդի ցեղասպանությունը։ Նրանք առանց ամաչելու այսօր մերժեցին այդ օրինագիծը։ Ուղղակի բառը չեմ գտնում նման իշխանավորներին ես մարդ, դաժե մարդ կոչելու։ Մեր երթի, այս երթի խորհրդանիշն է, որ մենք թույլ չենք տալու, որ ցեղասպանություն ուրացողները գտնվեն, տեղ ունենան մեր երկրում։ Կոչ ենք անում մեր բոլոր թասիբով հայ ժողովրդին, արթնացեք ձեր քներից։ Իշխանությունը թրքացնում է արդեն Հայաստանը, որը մենք պետք է թույլ չտանք։ Բոլորս պետք է համախմբվենք, մի ուժ դառնանք եւ դուրս վռնդենք այսօրվա ապիկարներին։